Տիկին Գալստյան, ինչ լավ է, որ այստեղ եք, ձեր համար եմ մնացել, գիտեք, չէ՞, որովհետև առավոտվանից կրկին մանիպուլյացիաներ կապված Ցեղասպանության հուշահամալիրի վերանորոգման հետ կապված։ Ուրեմն, Ցեղասպանության հուշահամալիրի վերանորոգումը վերջին 20 տարիների ընթացքում առաջինը չի։ Եթե ուշադրություն դարձրեք, ուշադրություն դարձնեք, Հուշասյան ամբողջ արտաքին շերտի քարերը 2014-15 թվականին փոփոխվել են այն նույն տրամաբանությամբ, որով հիմա վերանորոգվում է հուշահամալիրը։ Մի վայրկյան էլ ես ավարտեմ։ Հիմա նախագիծը իրականացվում է հուշահամալիրի համահեղինակ Սաշուր Քալաշյանի կողմից պատրաստված, այսինքն Սաշուր Քալաշյանն է եւ հայ նախագիծը որպես հաստատություն, որը ի սկզբանե եւ կառուցել է հուշահամալիրը եւ պատասխանատու է վերանորոգման համար, իրականացնում է այդ աշխատանքները։ Հուշահամալիրը, բացի նրանից, որ մեզ համար կարևոր, կրկնում եմ, կարևոր էմոցիոնալ, զգայական կոթող է, նաև ինժեներական կառույց է, որը պարբերաբար վերանորոգման կարիք ունի։ Եվ այդ վերանորոգման կարիքը նոր տեխնոլոգիաների հիման վրա շատ կարևոր է։ Այսինքն մենք մեղադրում ենք ըստ էության, հիմա մենք չէ, դուք մեղադրում եք հուշահամալիրի հեղինակին կամ համահեղինակին, նրա մեջ, որ ինքը վերանորոգում է իր իսկ կողմից, իր իսկ նախագծով պատրաստված հուշահամալիրը։ Ինչ է տեղի ունենում, բացի էմոցիոնալ դաշտ տեղափոխելուց խնդիրը, բացի նրանից, որ դուք փորձում եք ներկայացնել վերանորոգումը, ընդ որում, եթե ուշադրություն դարձնեք, վերջի շրջանում հսկայական քանակությամբ վերանորոգումներ են եղել։ Այդ թվում, օրինակ, միջնադարյան, ուշ եւ վաղ միջնադարյան եկեղեցիների։ Ոչ բոլոր դեպքերում, կներեք էլի, պահպանելով այն ստանդարտները եւ այն մոտեցումները, որոնք անհրաժեշտ են վերանորոգման համար։ Հիմա հարցը հանգում է հետեւյալին. Հուշահամալիրը վերանորոգվում է, սա առաջի դեպքը չէ, որ հուշահամալիրը վերանորոգվում է։ Հանրության համար ավելի հստակ տեղեկություն փոխանցելու համար պետք է ասել հետեւյալը. վերանորոգվում է, որովհետեւ անձրևաջրերի եւ եղանակային տատանումների պատճառով այդ արտաքին շերտը քարերի կարող է վնասվել եւ դրանք պարզապես պետք է վերանորոգել, վերականգնել եւ վերականգնել հուշահամալիրի այն տեսքը, որը գոյություն ունեցել այն ժամանակ, երբ որ վերջինս կառուցվել է։ Ինչ վերաբերում է ձեր կողմից մատնանշված 100-ից ավել ճարտարապետների նամակին, մի հատ հարց եմ ուզում վերջիններիս տամ, էլի։ Ես Երևանում ես վերջ 30 տարվա մեջ այդքան բան քանդվեց, վերացավ, ոչնչացված, մշակութային շերտեր վերացավ, քանի ճարտարապետ եւ քանի բան դատապարտեց։ Եվս մեկ անգամ, հա, վերահաստատում եմ, որ խոսքը գնում է Ցեղասպանության հուշահամալիրի վերանորոգման մասին, առանց որևիցե արտաքին փոփոխության։ Չգիտեմ ինչու համար եք դուք բարձրացել այս էմոցիոնալ, չգիտեմ, աղմուկը։